Բարի երեկո, դուք դիտում եք Լրաբերը։ Ադրբեջանը սկսել է Արցախի «մենք ենք մեր սարերը» հուշարձանը յուրացնելու գործընթաց, խոսքը Տատիկ Պապիկի հայտնի հուշարձանի մասին է։ Հանրահայտ է, որ հուշարձանը հայկական Արցախի ժամանակակից խորհրդանիշերից մեկն էր, եւ որ այն ստեղծվել է որպես նշան եւ խորհուրդ երկրամասի հայ ինքնության։ Մոնումենտ ոչ ահազանգում է, Ադրբեջանը տարածում է, թե իբր այն ստեղծվել է Խանկենդի քաղաքում 1966 թվականին, եւ որ այն Ադրբեջանի բազմամշակութային եւ ազգային կրոնական հանդուրժողականության բազմաթիվ օրինակներից մեկն է իբր։ Ստամբուլում գողացել են հայկական եկեղեցու խաչը, նշվում է, որ ավելի ուշ 37 տարեկան անձը գողոնի հետ միասին հայտնաբերվել, ձերբակալվել է, այժմ նա կալանքի տակ է, տաճարից գողություն անելու հատկանիշներով մեղադրանքի առաջադրվել։ Խոստովանական ցուցմունքի ժամանակ նշել է, որ գողացված խաչը տալու էր սիրելին։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները օգոստոս ամսին տեսակցել են Բաքվում անազատության մեջ պահվող հայերին, հայաստանյան գրասենյակի հաղորդակցության ծրագրերի պատասխանատու Զառա Ամատուն ինտերթեյմին ասել է, որ նրանց հնարավորություն է տրվել կապ հաստատելու ընտանիքի անդամների հետ։ Պուտինը քաշել է Ադրբեջանի նախագահի ու Հայաստանի վարչապետի ականջները, Բաքվում Ալիևինը, հեռախոսազրույցում Փաշինյանինը։ Ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանի եզրակացությունն է այսօր հիմնավորել է տեսակետը։ Փորձագետը անդրադարձել է նաև Ռուսաստանում հնարավոր հեղաշրջմանը, բայց պնդել է, որ արևմուտքը Ռուսաստանի նախագահի փոփոխությունից չի շահելու։ Լիրիտիկասյանն է լսել ռազմական փորձագետին ու նաև իմացել է, թե իրականում ինչ է լինելու, երբ խնձոր է նետվում Փաշինյանի ուղությամբ։ Վլադիմիր Պուտինը կանխեց պատերազմը տարածաշրջանում, հենց այս ենթատեքստում է առաջարկում դիտարկել Ռուսաստանի Դաշնության նախագահի պետական այցն Ադրբեջան Հայկ Նահապետյանը։ Դուք ուզում եք տարածաշրջանում պայմանավորված պատերազմ անել եւ մեզ Ռուսաստանին փաստի առաջ կանգնացնել, այսինքն պատկերացնում եք պայմանավորված պատերազմ, Ռուսաստանի շտի անի, կամ պետք է կատարի պայմանագրային պարտավորությունը, այդ թվում նաեւ հավաքական անդամության պայմանագրի կազմակերպությունը, Հայաստանն օգնի, այսինքն դառնա կողմ Հայաստանի եւ պատերազմի Ադրբեջանի դեմ, կամ եթե չի պատերազմում, նշանակման Նիկոլը ասի, նայեք ժողովուրդ ջան, մենք պատերազմի մեջ ենք, ռուսները մաթեմատիկ չխփեցին, ոչ հիմա չեն անում, մեզ չեն օգնում, բա 102 բազան մեզտեղ պետքա, բա Հայաստան Իրանի, Հայաստանի Թուրքիայի միջև սահմանապահ զորքեր պետք են, ռուսական իհարկե պետք չեն։ Վիճեցնելով տարածաշրջանային պատերազմը, Ռուսաստանի Դաշնության նախագահ Հայկ Նահապետյանի ձևակերպմամբ ձգեց Ադրբեջանի նախագահի եւ Հայաստանի վարչապետի ականջները, Ալիևինը Բաքվում, Փաշինյանին հեռախոսազրույցում։ Դելիմիտացիա Նիկոլասը Արմատի հրճակագրով, չէ՞։ Բայց մի անգամ լսել եք, որ Պուտինը ասի, Արմատի հրճակագրով դեմարկացիա արեք։ Չի եղել, չէ՞ դες բան։ Հետևաբար ի՞նչ։ Ասում է այն Արմատի հրճակագիրը, որ դուք Նիկոլ Մակրոնի եւ Շարլ Միշելով 22 թվի հոկտեմբերի 6-ին Պրահայում ստորագրեցիք, իմ համար դա ոչինչ չէ, առ ոչինչ չէ։ Պահակա ես կասեմ, որ թվականի, որ քարտեզներով կլինի Հայաստան-Ադրբեջան սահմանը։ Արևմուտքը փորձում է գահնկեց անել Պուտինին, բայց չի շահել Ռուսաստանի նախագահի հնարավոր փոփոխությունից, վստահ է ռազմական փորձագետը, ում խոսքով Ռուսաստանը ձեռնոց է նետում գլոբալիստներին, նույն այն Միացյալ Նահանգներին, որի նախագահի թեկնածու Քամալա Հարիսն առաջարկում է օրինականացնել մանկապղծությունը։ Երեխաների ծնողների կարծիքը հաշվի չառնելով, երեխաների սեռական օրգանները փող պատվաստում են, որտեղ ինքը երեխայի ուղեղը լվացել են 11 տարեկան ասմա, տղա երեխան ասում է, ես ինձ աղջիկ եմ զգում։ Ինչ է կատարվում այս ընթացքում Հայաստանում, խնձոր են նետվում Նիկոլ Փաշինյանի ուղղությամբ, գուցե խնձորն իրականում ընկել է 71-ամյա քաղաքացու ձեռքից, հարցում է Հայկ Նահապետյանն ու նկարագրում այն ամենն, ինչ կատարվել է այն ընթացքում, երբ վարչապետի թիկնազորը ենթադրել է, որ խնձորի փոխարեն նռնակ է ընկնում վերևից։ Գզբիս Նիկոլին պարկացել են, դու իրանք պարկել են Նիկոլի վրա։ Դու պատկասում ես, հիմա ման են գալիս այդ նռնակը, որը կարող անգել է, բայց չի պայթել։ Իսկ իրանք չգիտեն, խնձորա թե նռնակա։ Այդտենց պարկած մնացել են, մեկն էլ սկսելա փնտրել այդ, նայելա նռնակա թե խնձորա։ Եթեց կես ժամ, Նիկոն էլ ասելա լավա, մի գնացիք մանեք եկելի։ Իսկ որ ժող վարչապետը վախեցած է, փաստերն են խոսում, տեսակետը ձևակերպումներով Նահապետյանինն է։ Որտեղ նկարվում է զրահաբաշկունով, օրինակ հետաքրքիր է այդ բանը սաղավարտ խիչի քաշում գլխին։ Այսինքն այդ խելոքը մտածում է, որ օրինակ գնացքի մեջ եթե կրակեն, անպայման իր փապլիկ տեղերին են խփելու, ասենք հետևի կամ դեմի մասին գլխին չեն խփելու։ Փորձագետի եզրակացությունը մեկն է, ծուր հայելիների թակավորությունում ենք ապրում։ Լիլիթ Կասյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։
Աննա Հակոբյանը վարչապետի ակնհայտ հավակնորդը իշխանական թևից եւս երկու անուն է հնչեցրել Էդգար Ղազարյանը եւ հիմնավորել նրանց անթաքույց հավակնությունները։ Խնձորի թեման էլ դեռ հրապարակում է եւ հասարակական քաղաքական գործիչը իր կարծիքն է հայտնել նաեւ այս առնչությամբ։ Միևնույն ժամանակ չի բացառել, որ Երևանի սրտում հանրապետության հրապարակում գտնվող ԿԱՊ-ի ու տրանսպորտի նախարարության նախկին շենքում առաջիկայում Թուրքիայի կամ Ադրբեջանի դեսպանատուն կբացվի, իսկ որ Թուրքը առանց մեզել մեր հարցերն է լուծում, փաստ է։ Էդգար Ղազարյանին Լիլիթ Կասյանն է լսել։ Ովքեր են Հայաստանի վարչապետի պաշտոնի 3 հավակնորդները, փակագծերն Էդգար Ղազարյանն է բացում։ Արգիշտի Քյարամյանը։ Նրա մարզային այցելության ծրագիրը, որ նայեք, դա մաքուր վարչապետի այցի ծրագիրը, շատ ավելի լավ կազմակերպված, քան ասենք դա Կարալի Նիկոլի Պարագայում։ Մյուս հավակնորդը, որ ականացույց է տալի, որ ինքը վարչապետի հավակնորդ է, շատ վաղուց, դա Տիկինն է, Աննա Հակոբյանը։ Իմիջայելուց ասեմ, այսքան որ ասում են, չէ, գլխի մի փորձանք բերել բան, ամենահավանականությունը դրանից է։ Եվ երրորդը Ալեն Սիմոնյան։ Իսկ գործող վարչապետի մարզային այցելություններն առանցին պատմություն են, դիմավորողների շարքը երկչախումբ է հիշեցնում, գոնե երկեին, կատակում է հասարակական քաղաքական գործիչը։ Ոնց որ Չիպոլինոյի արկածներն էլ էլի, սինյոր պոմիդոր, պարոն վարչապետ։ Էդգար Ղազարյանի ուսումնասիրությունները ցույց են տվել, որ Հայաստանի վարչապետի մարզային այցերի պարտադիր կանգառն անաստնագոմերն է, խելացի։ Կարակ իսկ բացատրեք, ի՞նչ է նշանակում խելացի անաստնագոմ, այսինքն մի երկիր է, որտեղ ղեկավարները անխելք են, անաստագոմերը խելացի։ Իսկ Արարատ այցի ժամանակ Նիկոլ Փաշինյանը միայն Տիգրանաշեն չգնաց, երևի Ալևը կբարկանար, ասում է Էդգար Ղազարյանը։ Պարուր Սևակ գյուղ, որ գնացել է, Տիգրանաշենը Պարուր Սևակ նախկին համայնքի առանձին բնակավայրը։ Այսինքն ինքը արդեն ընդունում, ասում է, ես դա չեմ գնա, որովհետև շեֆ կնեղանակ, ասի Ադրբեջանը չես եկել։ Մայրաքաղաքային շրջայցի ժամանակ էլ Փաշինյանի ուղությամբ խնձորն հետվեց, 71-ամյա բնակիչը ձերբակալվեց, հետո ազատ արձակվեց, խուլիգանության հոդվածով մեղադրանք առաջադրվեց։ Ինձ թվում է, այնտեղ մի բանում կարա այդ մարդուն մեղադրանք առաջադրվի, ասեն օրինակ ափսոս, չի խնձորը, քնիչը կամ այդ դատախազը, այդ խնձորը ուտի, ոչինչ, որ ասենք հանկարծ Նիկոլ Փաշինյանի ուղությամբ գնացած խնձորը բնության մեջ չմնա։ Նախընտրական քարոզարշավ հիշեցնող այցերին զուգահեռ վարչապետը նաև բանաստեղծություններ է գրում եւ Էդգար Ղազարյանը չի բացառում, որ անկախության հռչակագրի փոխարեն Փաշինյանի ստեղծագործությունն ունենանք։ Այս անկախության հռչակագրի օրվա բառերը լիշեք, ըլնելու է Հայաստանի օրներկի տեքստ։ Իսկ Հայաստանի մայր օրենքը փոխելու պահանջն Ալիևինն է, ով Պուտինի հետ Բաքվում օրերս նաև Հայաստանի հարցներ քննարկում։ Դու ունես ՀԱՊԿ-ի անդամ, դու ունես ՅԱՏՄ-ի անդամ, ու քո թշնամին գնա քո դաշնակցի հետ Մյութենական համագործակցության համաձայնագիր կնքի, ու քեզ վերաբերող հարցերը քննարկի առանց քեզ։ Եվ սեպտեմբերի 2-ն Արցախի անկախության տոնն է։ Ինչպես եղավ, որ մինչև Փաշինյանական կառավարումն Արցախը հայաստաներ եւ ցանկացողները տոնը նշում էին Լեռնային Ղարաբաղում, իսկ գործող իշխանության օրոք Արցախն Ադրբեջան է։ Գուցե պաշտպանության բանակում ծառայած Աշոտ Փաշինյանն էլ այս հարցն ուղի հորը հարցնում է Էդգար Ղազարյանը։ Բա դու ինձ ասիր, իմ հերն էիր։ Ասիր գնա։ Գնացել ես Ադրբեջանի համար։ Վիճականությանը մի մասնակցի, գնա Արցախի պաշտպանության բանակում ծառայի։ Ես է գնացի, դիմում գրեցի, վիճականությունից հրաժարվեցի, 2 տարի Արցախի պաշտպանության բանակում ծառայել եմ։ Հիմա դու եկել ես ասում ես, որ Արցախը Ադրբեջան, հա՞։ Սեպտեմբերի 2-ը պետք է տոնվի եւ այս հարցում ըստ հասարակական քաղաքական գործչի առաջին ջութակը պետք է լինեն արցախցիները։ Լիլիթ Կասյան, Վարդան Գրիգորյան, Լարաբեր։ Իդեպ տեսանյութի բանախոսը Էդգար Ղազարյանը մասնակցելու է Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի ռեկտորի պաշտոնի համար մրցույթին, անդրաժեշտ փաստաթղթերը այսօր հայտարարել է, որ արդեն ներկայացրել է։ Հիմա խնձորի թեմայի եւ գործող հերոսների մասին մի փոքր մանրամասն փաստաբան Ռոման Երիցյանն է գրում։ Նիկոլ Փաշինյանի ուղությամբ խնձոր նետելու մեջ կասկածվողը 71-ամյա արցախցի Ալբերտ Արուստամյանն է, նրա ընտանիքի անդամներին 2 աղջկան եւ թոռնուհուն նույն օրը վերջիներից կամքին հակառակ տեղափոխել են ոստիկանության Զեյթունի բաժին եւ պահել տեղում մինչեւ առավոտյան 7-ը։ Ալբերտ Արուստամյանին, ով երկրորդ կարգի հաշմանդամ է, նույն օրը եւս ձերբակալել են տեղափոխել ոստիկանության Զեյթունի բաժին, արժանացրել կոպիտ ու արհամարական վերաբերմունքի, իսկ հաջորդ օրվա առավոտյան տեղափոխել ձերբակալվածների պահման վայր ըստ ընտանիքի անդամների, նույն օրը Ալբերտ Մարկարյանի բնակության վայրը մանկահասակ երեխաների ներկայությամբ ենթարկել են խուզարկության, նույն տեսակի
խնձոր գտնելու նպատակով ականատեսները փողոցի երեխաները պատմում են, որ Նիկոլ Փաշինյանն ու վերջինիս պահակախումբը ենթադրել են, որ իրենց ուղղությամբ նռնակ են ետվել և անմիջապես պարկել են գետնին։ Քաղաքական տարածությունը բացարձակապես դատարկ է, ինչը վարչախմբի գոյության ամենավերջին ու միակ ռեսուրսն է։ 2018-ի դավադրության հետևանքով Հայաստանի վարչապետի պաշտոնը ստանձնած անձը և իր շրջապատը կորցրել են նորություններ սարքելու և հանրության ուշադրության կենտրոնում գտնվելու ունակությունը, կարծիք է հայտնում քաղաքագետ Ստեփան Դանիելյանը։ Եթե դա չի ստացվում, ապա վերջնա հաշվարկով իրենց կառավարման արդյունքը մնում է Արցախի ու երկրի տարածքների կորուստը, հազարավոր զոհերը, անհամար փախստական և մեր ազգային արժանապատվության տապալումը։ Տոլմա փաթաթելը, հեծանիվ քշելը Սևանում, թոփլես լողալը արդեն ծաղրի առարկա դառնալ է նշանակում, դա հանրային դիսկուրսի ձևավորում չէ։ Թեկուզ հայհոյանքներ ստանալու շնորհիվ ուշադրության կենտրոնում գտնվելը արդյունավետ կարող է լինել, եթե կա նաև հակառակ կարծիք ունեցող հատվածը, որը կպաշտպանի իրենց, դա արդեն չկա։ Իրենց ինտելեկտուալ դատարկությունը նման եղանակով ծածկելը փրփուրներից կախվել է նշանակում։ Մի կողմ դնենք իրենց ակցիաների հակաէսթետիկ կողմը, այս առումով կա հանրության հատված, որի համար դա հարազատ պահվածք է։ Քաղաքական տարածությունը բացարձակապես դատարկ է, ինչը վարչախմբի գոյության ամենավերջին և միակ ռեսուրսն է։ Իշխանապողությունը նախ պետք է մարդկանց ուղեղներում կատարվի, հետո նոր նյութականանա, իսկ դրա համար պետք է կառուցել ընդունելի այլ ընտրանք։ Իրական հեղափոխությունը այլ ընտրանքի կառուցումն է, այն, ինչը տեղի ունեցավ 2018-ին և այն, որի պահանջն այսօր հրատապ է, կարծում է քաղաքագետ Դանիելյանը։ Հայաստանի հետ հարաբերությունների մասին դարձյալ առանց Հայաստանի ներկայացուցիչի Ադրբեջանի արտգործնախարարն է պատրաստվում այցելել Թուրքիա և ինչպես նշում են թուրքական լրատվամիջոցները Ջեհյուն Բայրամովը և Հաքան Ֆիդանը կքննարկեն Ադրբեջանի ու Հայաստանի միջև խաղաղության ու Թուրքիայի ու Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացներին վերաբերող իրադարձությունները, կգնահատեն հարևան տարածաշրջանում հատկապես Իսրայելում և Պաղեստինում ընթացող իրադարձությունները։ Իրանի արձագանքը Իսրայելին կլինի շատ լավ հաշվարկված և վերջնական, մենք ի տարբերություն Իսրայելի էսկալացիայի չենք ձգտում, բայց նաև չենք վախենում դրանից, Իրանի արտաքին գործերի նախարար Աբաս Արակչիի ուղերձն է, նշում է, որ Իրանի հարևանները Իրանի առաջնահերթությունն են և վճռական են շարժվելու դեպի ուժեղ տարածաշրջան։ Մեր գիրանցի աշակերտները սեպտեմբերի 2-ին կգնան նոր սահմանից մոտ 40 մետր հեռավորությամբ դպրոց, հայտնում է Տավուշցի լրագրող Ոսկան Սարգսյանը։ Դպրոցի տնորեն Վալոդիա Բաբինյանը նշում է, որ շենքի ներքին հարդարման աշխատանքները ավարտվել են, ընդանում են արտաքին հարդարման աշխատանքները, բայց կրկնեմ, նոր ձևավորված սահմանից ընդամենը 40 մետր հեռավորությամբ է դպրոցը, և բնական է, որ աշակերտների ծնողների մի մասը դպրոցի անվտանգության առումով մտահոգություններ ունի։ Աշոտյանի կալանքի ժամկետը կրճատվել է մեկ ամսով, մինչև սեպտեմբերի 15-ը փաստաբան Տիգրան Աթանեսյանը տեղեկացնում է, որ վերաքննիչ հակակոռուպցիոն դատարանը մասնակի բավարարել է պաշտպանների վերաքննիչ բողոքները Արմեն Աշոտյանի կալանքի ժամկետը հերթական անգամ 3 ամսով երկարացնելու որոշման դեմ, և այն կրճատել է մեկ ամսով, մինչև սեպտեմբերի 15-ը։ Հիշեցնեմ, որ Արմեն Աշոտյանը մեղադրվում է պաշտոնական դիրքի չարաշահման և փողերի լվացման համար, որը առաջացրել է իբր ծանր հետևանքներ։ Ազատ Գյուղում զինվորական կացարանի հրդեհի և զինծառայողների մահվան դեպքի վերաբերյալ քրեական գործով անցնող Գոր Աղեկյանը ազատվել է կալանքից, այս մասին Facebook-յան իր էջում գրում է փաստաբան Գուրգեն Ներսիսյանը։ Մալխաս Ամոյանը և Արսեն Հարությունյանը զորակոչվել են բանակ, այս մասին հայտնում են պաշտպանության նախարարությունից, հանրահայտ մեր երկու ըմբիշն ու տարբեր մրցաշարերում լավագույն արդյունքներ գրանցած մյուս ըմբիշները զորակոչվել են բանակ, համալրելով մարզական վաշտը։ Ողբերգական դեպք է տեղի ունեցել Երևանում, նոր կառուցվող շենքի 3-րդ հարկի պեմզաբլոկե մի հատված քամուց թափվել է այդ պահին անցնող մեքենայի վրա, բժիշկները տեղում արձանագրել են վարորդի մահը։ Սա 3 ուշ երեկոյան էր։ Եվ այսօր նոր ողբերգություն, նոր կառուցվող շենքում 28-ամյա աշխատակիցը բարձրությունից ընկել է և տեղում մահացել ըստ նախնական տեղեկությունների։ Շենքի իշին հրապարակում աշխատանքներ կատարող Կոտայքի մարզի բնակիչ 28-ամյա Սարմենը պատի վրա ամրացված ինքնաշեն կռունկից բարձրությունից վայր է ընկել և հենց տեղում մահացել է։ 2007 վիրավոր ունենք, Դիլիջանի Ջևան ճանապարհին բախվել են Մերսեդես Վիտոն և Ford Transit-ը, ողբերգական այս պատահարը ժամը 14:40-ի սահմաններում է եղել, վնասվածք ստացած ուղևորներին հասցրել են Դիլիջան բժշկական կենտրոն։ Տեղում մահացածը Մերսեդես Վիտոյի ուղևորներից Տավուշի մարզի բնակիչ 62-ամյա Սուսաննա
Վերանյանն է, դժուարներից մեկն էլ գիտակցության չգալով մահացել է կլինիկայում։ Եվս մեկ ողբերգական ավտովթար կոտայքի մարզում բախվել են Mercedes G55-ը եւ Lada-ն, ծայրահեղձաներ վիճակում հիվանդանոց տեղափոխված վիրավորը մահացել է։ Գեղարքունիքի մարզում ծեծի է ենթարկվել Հայաստանի ներքին գործերի նախարարության ոստիկանության պարեկային ծառայության Արագածոտնի մարզի գումարտակի հրամանատար Արտյոմ Սահակյանը, հայտնում է Շամշյան քոմը։ Աղբյուրի տեղեկություններով Արցակուրտում գտնվող Սահակյանը Սևանի լողափերից մեկում ընտանիքի հետ հանգստանալիս է եղել, երբ նկատել է, որ մի խումբ անձինք անհարգալից վերաբերմունք են ցուցաբերում հասարակության նկատմամբ, բարձրաձայն հայհոյանքներ են հնչեցնում։ Սահակյանը հորդորել է դադարեցնել նման պահվածքը, ինչից հետո նրանք հարցակվել ու ծեծի են ենթարկել իրեն։ Կոտրվածքներով տեղափոխվել է Սևան բժշկական կենտրոն, որտեղ առաջին բուժօգնություն ստանալուց հետո տեղափոխվել է Երևանի հիվանդանոցներից մեկը։ Տուրիստական սկանդալ, Բուլղարիա հանգստի մեկնած հայաստանի քաղաքացիներին ծեծել են, պահել են անմարդկային կիսաքաղց պայմաններում։ Արտգործնախարարությունից դեռ արձագանք չկա։ Հայաստանի քաղաքացի Արամ Մնացականյանն է թերթայմին պատմել ու տրամադրել վիդեոներ, թե ինչ պայմաններում են պահվել։ Արդեն հասել էինք սահման, մեզ եւ մի քանի հոգու եւս առանձնացրեցին կողքի տարածքում ստուգելու, հետո ասացին, չէ, դուք մերժված եք, մեր որոշումը վերջնական է։ Չկարողացանք համոզել, թե ինչու ենք գնում Բուլղարիա, չնայած նրան, որ բոլոր թղթերը կային, վիզա գնում ենք հանգստի տան ամրագրումներ, բառացի պատմել է դժողը։ Մեր արտգործնախարարությունից ասել են, թե ցավում են մեր հյուպատոսին, ուղարկել են բուլղարական կողմի հետ հանդիպման, որ պատմի, խոսի դրա մասին, բայց դեռ արդյունք չկա։ Փոխարենը դեսպանը հավաք է Դիլիջանում, Փաշինյանն է այս տեսանյութը հրապարակել դիվանագիտական մարմինների աշխատաշղովից օտարերկրյա պետություններում Հայաստանի դիվանագիտական ծառայության մարմինների ղեկավարների տարեկան աշխատաշղովն է։ Մեկնարկել է այսօր, կընթանա մինչև օգոստոսի 28-ը։ Ամռան վերջին օրերը մեր երկրում թեժ են լինելու, օդի ջերմաստիճանը աստիճանաբար կբարձրանա 2-ից 4 աստիճանով, երեկոյան ժամերին հնարավոր է կարճատև անձրև եւ ամպրոպ մարզերի առանձին շրջաններում։ Առաջիկա 3 օրերին երեկոյան ժամերին արմավիրում, կոտակի եւ արագածոտնի նախալեռներում սպասվում է քամուշ գնացում 14-ից 18 մետր վարկյան արագությամբ։ Այս տարվա առաջին կիսամյակում թերակատարվել են պետական բյուջեի թե եկամուտները եւ թե ծախսերը։ Լույս հիմնադրամն է վերլուծել 2024-ի առաջին կիսամյակում Հայաստանի պետական բյուջեի կատարման հաշվետվությունը։ Լեռնեցիների պարը արձանախումբը Դվին հյուրանոցի բակից Մերգելյան զբոսայգի կտեղափոխվի քաղաքապետարանի գործակարգավարականում են զեկուցել մոտ 2 տարի շարունակվող այգու բարեկարգման աշխատանքների մասին։ Շին աշխատանքները ավարտված են 90%-ով։ Սեպտեմբերին այգին կընդունի առաջին այցելուներին, բացումը ծառատուն կով է լինելու։ Արսեն Դումանյանն է գործակարգավարականի մանրամասներով։ Միասնական տոմսային համակարգը Երևանի հասարակական տրանսպորտում գրեթե պատրաստ է շահագործման, հավականունիստին փոխքաղաքապետ Սուրեն Գրիգորյանն է զեկուցում։ Տոմսային համակարգի հետ կապված հանձնման ընդունման փուլում ենք, կարծում եմ մինչև սեպտեմբերի 15-ը այդ աշխատանքները կավարտենք։ Քաղաքը սպասարկող ավտոբուսային ու տրոլեյբուսային պարկերն էլ պլանավորած են մինչև հոկտեմբեր թարմացնել, ասում է Սուրեն Գրիգորյանը։ 171 նոր ավտոբուսներ եւ 15 տրոլեյբուսներ արդեն մատակարարման փուլում են, նախատեսում ենք մինչեւ հոկտեմբերի վերջ, որ մատակարարվեն։ Տոմսային համակարգը թարմացված շարժակազմերը քաղաքային տրանսպորտի լայնածավալ բարեփոխումների համատեքստում են կատարվում, քաղաքապետն է հայտարարում։ Երևանի փողոցներում էլ տրանսպորտի համար հատուկ ճանապարհներ են գծանշվելու։ Նպատակը տրանսպորտի ծանրաբեռնվածությունը բեռնաթափելն է, հարցունքում սակայն անհարմարությունները ոչ թե կնվազեն, այլ կավելանան, նկատում է քաղաքապետը։ Տալու է առավելություն, տալու է առանձնացված գծեր ավտոբուսներին եւ հանրային տրանսպորտին, որով նաեւ պետք է հաշվի առնենք, որ որոշակի անհարմարություններ է ստեղծելու ավտոմեքենաների համար։ 2 տարուց ավելի շարունակված Մերգելյանի այգու շինարարությունն էլ վերջապես մոտեցել է ավարտին, Արաբկիր վարչական շրջանի ղեկավարի տեղակալն է զեկուցում։ Մերգելյանի այգում շինարարական աշխատանքները 90%-ով ավարտված են, այնտեղ մնացել է մի 10%-ը, որը որ կարող ենք ավարտել արձանախմբի տեղափոխությունից հետո։ Մերգելյանի այգու հատվածը տեղափոխվելու Լեռնեցիների պարը արձանախումբը, որը որ Դվին հյուրանոցի հարակից տարածքում է սպայդրությամբ գտնվում։ Քաղաքային իշխանությունները թերացել են իրենց աշխատանքում, հերթական նիստին կատարողականի մասին զեկույցների մի մասը պատրաստ չէ, արձանագրում է Տիգրան Ավիյան։ Բոլոր այն զեկույցները, որոնք որ պետք է ներկայացվեին այսօր գործակարգավարական խորհրդակցության ընթացքում,
հանձնարարականներին վերաբերող, ոչ ամբողջական ենք մենք ստացել։ Եվ հաջորդ շաբաթվանից արդեն, եթե նույնը կրկնվի, կսկսեն գնալ նկատողությունների ճանապարհով։ Քաղաքապետարանի գործարկած ակտիվ քաղաքացու հարթակում էլ չկատարված հանձնարարականներ կան դեռ ապրիլից, նկատում է Ավինյանը։ Տեղում պարզվում է, որ հարթակից հավաքանող անդամների մեծ մասը չի էլ օգտվում։ Ո՞վ է օգտվում GIS հարթակից։ Ամպետոյանը մենակ։ Նախորդ շաբաթից մնացած թերի հանձնարարականներն ավարտին հասնելու համար քաղաքապետը 3 օր է տալիս։ Կատարմանը ամիսներ սպասող հանձնարարականների համար 15 օր։ Արսեն Դումանյան, Լրաբեր։ Նորալիք 2024-ում հաղթել է Հայաստանի ներկայացուցիչ Անահիտ Հակոբյանը երիտասարդ կատարողների միջազգային մրցույթի 3 օրերի հանրագումարով, հենց մեր երկրի ներկայացուցիչն է արժանացել ժյուրիի անդամների առավելագույն միավորներին։ Մրցույթի պաշտոնական պարգև ատրման արարողությունը տեղի կունենա օգոստոսի 27-ին։ 76 տարեկանում մահացել է շվեդ նախկին ֆուտբոլիստ, Անգլիայի հավաքականի նախկին մարզիչ Սվեն Յորան Էրիքսոնը։ Հունվարին նա հայտնել էր ենթաստամոքսային գեղձի քաղցկեղի մասին։ 1976 թվականից անցել է մարզչական աշխատանքի։ Կարիերայի ընթացքում մարզել է այնպիսի ակումբներ, ինչպիսիք են իտալական Ֆիորենտինան, Լացիոն և Ռոման, անգլիական Մանչեսթեր Սիթին և Լեսթեր Սիթին, ինչպես նաև Անգլիայի, Մեքսիկայի և Կոտ դիվուարի ազգային հավաքականները։ Սա լրաբերն է, շնորհակալություն, որ դիտում եք, հաղթիշեր։